Դեպի ապագայի տնտեսություն խորագրով մեր երկրում շրջանաձև տնտեսության առաջին միջազգային համաժողովը Դիլիջանյան հարկի տակ միավորել է Impact Hub ցանցի 150-ից ավելի ներկայացուցչի, ոլորտի գործարարների, փորձագետների, միջազգային գործընկերների աշխարհի 40 երկրից։ Նախաձեռնությունը միտված է մեկ հարթակում մեկտեղելու շրջանաձև տնտեսությանն առնչվող գիտելիքն ու լավագույն փորձը, գործակցության հնարավորությունները։ Շրջանաձև տնտեսությունը ոչ միայն բնության պահպանության և ռեսուրսների խնայողության մասին է, բայց նաև տնտեսության զարգացման, որ դա նաև խելացի ձևով և արդյունավետ բիզնես կազմակերպելու մասին է, և մենք մեր դասընթացների ընթացքում սովորեցնում ենք, որ այն բոլոր բացթողումները, այն թափոնները, որոնք որպես կորուստ մենք տեսնում ենք, կարելի է որպես հնարավորություն օգտագործել և ավելի արդյունավետ դարձնել արտադրական պրոցեսը։ Միջոցառումը անցկացվում է Եվրոպական միության ֆինանսավորմամբ։ Circulab Հայաստանում շրջանաձև տնտեսությունը հանրայնացնելու կարողությունների զարգացում և իրազեկվածության բարձրացում ծրագրով։ Շրջանաձև տնտեսությունը Եվրոպական միությունում ներդրվել է 2015 թվականին և ձեռք բերված փորձը ռեսուրսների խնայողության ու տնտեսական օգուտի համադրման հաջողված օրինակ է, ասում է Զուզաննա Սորոցինովան։ Ծրագրի միջոցով Հայաստանում ներկայացնում ենք Եվրոպական միության լավագույն փորձը, որը թույլ է տալիս վերաօգտագործել ռեսուրսները, որոնք անսահմանափակ չեն, ինչպես նաև պաշտպանել շրջակա միջավայրը և տնտեսական օգուտներ քաղել։ Շատ կարևոր է, որ շրջանաձև տնտեսությունը ներդրվի նաև Հայաստանում, ինչը հնարավորություն կտա ստեղծել նոր աշխատատեղեր, ավելի արդյունավետ օգտագործել ռեսուրսները, ապահովել նաև կայուն և կենսունակ տնտեսություն։ Համաժողովի ընթացքում շրջանաձև տնտեսության մոդելով գործող բիզնեսի հաջողված օրինակներ են ներկայացնում նաև հայաստանյան ձեռներեցները, ցուցադրելով իրենց անթափոն արտադրանքը։ Մենք զբաղվում ենք Հայաստանում բուսական մանրաթելերի հետազոտմամբ, ինչպես նաև տնտեսական ներուժի բացահայտմամբ և փորձում ենք ստանալ մանրաթել բույսերից։ Ինչպես նաև, քանի որ բույսի ցողունից ենք ստանում մանրաթելը, որպեսզի մենք տերևները և այլ հավելումները, հա, մասերը չկորցնենք, ստանում ենք նաև այլ պրոդուկտներ։ Շատ կարևոր է, որ նպաստենք շրջանաձև տնտեսությանը։ Այս խոհանոցային ձեռնոցներն ու բռնիչները ևս թափոնից են պատրաստված։ Զինվելով շրջանաձև տնտեսության մասին գիտելիքով, հարս ու սկեսուր վերանայել են իրենց ձեռնարկած գործը։ Երկրորդ տեսակի պրոդուկտ ենք առաջարկում, սկսել ենք արտադրել տնային տեքստիլ պարագաներ, կոչ ենք անում անպետք թափոնը, տեքստիլ, չնետել, աղբ չդարձնել, բնությանը չվնասել։ Շատ լավ միջոցառում է, հնարավորություն է շրջանաձև տնտեսության տարբեր մոդելների, այսպես նաև այդ միջավայրի հետ ծանոթանալու, նորից առնչվելու։ Համաժողովը նաև պանելային քննարկումներով անդրադառնում է Հայաստանում շրջանաձև տնտեսության զարգացման ու ներուժի առավել արդյունավետ օգտագործման խնդիրներին։ Կազմակերպիչները հուսով են՝ այն կդառնա ամենամյա։ Իրնամ Կրչյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։